Մերյուրն է Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտման Չարյանը, կխոսենք սահմանադրական փոփոխությունների նախագծի վերաբերյալ։ Ձեր կարծիքը, ձեր տեսակետը, պարոն Մանուչարյան։ Գիտեք, ինչպես ես փոքր մուտքի խոսք ասեմ եւ հետո պատասխանեմ մարդկերին։ Նախ եւ առաջ ինչ ժամանակաշրջանում ենք ապրում, որ հասկանանք ամեն մի երևույթի տեղը։ Մեկը մոլորական երևույթը նա է, որ մարդկությունը հայտնվել է շատ խորը ճգնաժամի մեջ, այն մարդը, որ գոյություն ուներ հազարամյակներ շարունակ, որը ուղված էր այն բանին, որ ուտակի հարստություն իր նմանների հետ պայքարի մեջ լինի, այսինքն կերպար, որ կարող ենք ասել մարդ կենթանի, կենթանուն ուներ մարդկային որակներ և այդ որակները օգտագործում էր կենթանու համար հարազատ նպատակներին հասնելու համար, շատ ուտելիք, շատ տարածք, շատ իշխել և այլ այսպիսի բաներ, դա բերել է խորագույն ճգնաժամի և մարդկությունը ոչ մի կերպ չի կարողանում արդեն 10-15 տարի այդ ճգնաժամը շարունակում է, ելքեր չի տեսնում, որովհետև ֆունդամենտալ վերանայում պետք է անցնի, կամ անցնի մարդկային զուտ որակներով կառուցված մարդու հասարակության աշխարհի, կամ այդ ճգնաժամները կոտրելու, ջարդելու են շատ բան, միգուցե անգամ ոչնչացնելու մարդուն, մարդկային հասարակությունը, և վերջի վերջո պարտադրելու են այդ փոփոխությունները։ Հիմա սա մոլորական երևույթն է և Հայաստանում դրա արտահայտումը։ Մեզանում այսպես ամեն ինչը երևի թե հատուկ է անցնում և զարմանալի մի վիճակ է ստեղծվել որպես արձագանք աղետարի վիճակների։ Մի կողմից մենք առավել խորը աղետի մեջ էինք, ուրեմն երկիրը գահավիժում էր բոլոր պարամետրերով և ճգնաժամը առավել ծանր բնույթ էր լինում, բայց մյուս կողմից այսպես մի էներգետիկ հսկա լիցք ստացանք այս վերջին մեկ տարվա ընթացքում, այդ լիցքի դրսևորումները մարդիկ չեն նկատում, բայց դրանք արկա են և դրանք ստեղծել են նախադրյալներ էական փոփոխությունների համար, ստեղծվում է մի նոր աշխարհ, նոր երկիր մեզ մոտ, և մենք առայժմ դա չենք նկատում, մեզ համար կարևոր է այդ հին աշխարհի դրսևորումներն են, ես հենց դրա մասին էի ուզում խոսել, ուրեմն ես մի քանի դեպքեր հիշեցնեմ, որոնք մեծ էներգիայի աղբյուր դարձան, մեկը անցած տարվա սահմանում եղած դեպքերն էին, որը բերեցին երիտասարդության այսպես զարմանալի արձագանքի և վետերանների ամբողջ ժողովրդի և ամբողջայության, և որ գնաց մի սրընթաց համախմբում կտրուկ արձագանք և այդ ամենը դադարեցվեց։ Դա շատ բարձացրեց ներքին, այսպես ինքնագիտակցություն, ներքին ընկալումը, որ կարողություն կա ուրիշ բան ստեղծելու, նա չի ինչ-որ մեզ աչքի առաջ ամենուր կատարվում է։ Երկրորդը ցեղասպանության հետ կապված երևույթներն են, ես օրինակը բերեմ Թանգյանով, որովհետև ինձ համար առավել հեռու վեբերային երևույթ է, հայացքներով, բանով եւ այլ, ես Թանգյանի հայացքներ, մոտեցումներ, արվեստի այդ ձևը եւ այլ, ամեն ինչ ինձ համար ընդունելի չէ, բայց այն ինչ որ նա արեց երիտասարդության հետ միասին այստեղ, այն էներգետիկ վիճակը, որ ստեղծեցին, մարդկային մի հսկայական բազմություն, որը վստահ է, որ ինքը շատ բան կարող է, որ ինքը աշխարհում բաներ տեսնում է, որ իր համար կարևոր են, և իմիջակի է հաստատել։ Երիտասարդների համար հասկանալի լեզվով, ես երևի շատ ավելի դժվար լեզվով խոսեմ, քան Թանգյանը, չնայած ասում եմ, իր լեզուն էլ տեսնում եք, վերապարուներով եմ մոտենում, բայց շատ կարևոր էր այդ լիցքը, որ հաղորդվեց, և այդ լիցքերը, որ ասում եմ, դրանք մնայուն են, դրանք չեղան և կորան։ Եվ վերջին այս վերջին իրադարձությունները, որը արդեն երկու տիպի լիցքեր և հսկայական էներգետիկ լիցք, այդ ոչ թալանին։ Իհարկե թալանի համակարգը ամիջապես փորձեց արձագանքել, վերցնել վերահսկողության տակ, կեղծել, նենգափոխել, չեզոքացնել և այլ և այլ։ Բայց տեսեք, Հայաստանը համաշխարհային երևույթների մեջ առանձնահատուկ էր երկու իմաստով։ Մեկը, որ մեծ դրական էներգետիկ ֆոն ստեղծվեց, էլի, այսինքն մարդիկ ոչ թե ոչ թալանին ավտոմատներ վերցեցին, նռնականետներ և այլը, գնան իրար ոչնչացնեն, բանակներ կազմեն, ինչ ընդունված է այսօրվա աշխարհում, ասեցի երկեր պաղել, ծիծաղել և ասել, թե չէ, ես չեղավ արդեն, ոչ թալանին։ Ուրեմն մեկը այդ էներգետիկ դրսում, մյուսը, որ ոչը զարմանալի էր, ոչ թե ոչ այդ 7 դրամին, ոչ թե ոչ ասենք թե տարբեր ուրիշ 7 դրամերի, ինչպիսին է վիճակը, օրինակ, այսօր Հունաստանում, Եվրոպական մի շարք այլ քաղաքներում, աշխարհի տարբեր վայրերում մենք տեսնում ենք,
ոչ էս 7 տոկոս պետք է, ինչու պետք է մեզ բանկերը թալանեն, իսկ իրենք լավ ապրեն, եւ այլ եւ այլ։ Ոչ, հարցը բացարձակ փիլիսոփայական էր։ Չգիտեմ պատահական էր ստացվել թե ինչպես, ոչ թալանին, այսինքն այն համակարգը, որում մարդ հազարամյակներով ապրում է, ոչ այդ համակարգին, ոչ այդ մարդուն, որտեղ այսօրվա աշխարհում ապրող մարդը թալանի մարդն է, որ մենք տեսնենք պրեզիդենտներ, միջազգային ֆոնդերի, բանկերի, կառույցների ղեկավարներ, այս ինչ խելացի, ինչ ուժեղ, ինչ հերու տեսնող մարդիկ են, բացառիկ ներկայացիչներ թալանի համակարգի, ոչ մի ուրիշ բան իրենց մեջ չկրող։ Եվ այս ուրեմն պահը, որ կա, երիտասարդությունը մեկ էլ ասում է, ոչ թալանին, այսինքն այդ համակարգին, ոչ, եւ այդ տիպի մարդուն, եւ այդ տիպի հասարակությանը, եւ այդ տիպի պետությանը, եւ այդ տիպի աշխարհին։ Սա պատահական համաշխարային աստորեն այսպես բան է, առաջարկ է, համաշխարային մարտահրավեր է, մեկը, եւ երկրորդը, էլի մի բան ձերակերպեցին, լավ չեն արտասանում։ Այդ որ ասում են, մենք եկտերը մեր երկրի իրար հետևից ասում են, այն Խեշսես Աքսյանն էլ իր ուրեմն շրջապատով վախեցած նայում են, ինչ են ասում։ Մենք ենք տերը մեր երկրի, ոնց կլինի տենց, եթե օլիգարխները գնան, իրենք սկսեն ասել, էլի մենք ենք տերը մեր երկրի, հասկանալի կլինի։ Այս մի խումբ օլիգարխների պահում է, այն ուստին էլ ասում են, չէ, այդ երկիրը տվեք մեզ։ Բայց այդտեղ շեշտադրումն է սխալ։ Մենք ենք տերը մեր երկրի, ոչ թե այն երկրի, որ ձեր երկիրն է։ Ձեր այսօրվա վիճակի երկիրը, ավելի ճիշտ տենց ասեմ, որտեղ ամեն մեկը այդ օլիգարխներից, նախարարներից եւ այլը ուրիշ վիճակում էլ է եղել որպես մարդ, եւ այդ վիճակում էս չի եղել իր երկիրը, ինչ է հիմա ինքը բուծում է։ Եվ այդ տեսակետից հիմա երիտասարդությունը կարծես թե կանգնել է մի խնդրի առաջ եւ մտնում է այդ խնդիրը լուծելու մեջ, ավակ սերնդի շատ եւ շատ ներկայացիչների հետ, խոսքը գնում է մեր երկիրը որն է, որն է այդ մեր երկրի կարգը, կանոնը, մարդը, թատրոնը, գործարանը, մանկապարտեզը, որն է այդ ամենը մեր երկրի, եւ այդ մեր երկրի տերը մենք ենք, հասկանալի է այս տեսակետից։ Ես կարծում եմ այս շեշտադրումը երիտասարդության պետք է ճիշտ հասկանալ եւ ճիշտ օգտագործել, որովհետեւ երբ որ նրանց հետ խոսում ես, շատերի հետ, որոնք պատվերով չեն այդտեղ, որովհետեւ այդ պատվերի խմբերն էլ ցավալիորեն դե հիմա դա է այսօրվա իշխող աշխարհը, նրանց երկիրը, նրանց եւ մեզ էլ, որ ասում եմ, այդ մի բանն էլ հաշվի առնենք, ռազմաճակատի գիծը չի անցնում մարդկանց միջով, այսինքն չի կարելի ասել այս Սերսաքսյանն ու իր խմբակը այս մի կողմից են, այ մյուսները լավերն են այս մյուս կողմից են, ռազմաճակատի գիծը անցնում է ամեն մարդու մեջով, այսինքն ինքը որ իր դրսևորումը այսօր կտա, ինքը կգործի որպես թալանի մարդ, թե որպես մարդ մարդ, այ սա է խնդիրը, եւ պատերազմ է տեղ գնում։ Դրա համար ես ասում եմ, Հայաստանում ֆանտաստիկ նախադարյալներ են, շատ ինտենսիվ աշխատանք է սկսված եւ այսօր մեզ սպասում է բեռնարար աշխատանք։ Սահմանադրությունը առաջարկվեց, այո։ Սահմանադրությունը իհարկե կա այդ պահին, առաջարկը սահմանադրական, ուրեմն թալանի համակարգի առաջարկներ, այս սահմանադրությունը բացառությամբ այդ թալանի դրամաբանության շարունակությունն է, եւ այդ մարտահրավերը, որ թալանի աշխարհին նետվեց, ոչ թալանին, մեկ էլ ասում նախ ոչ թալանին, տեսեք հիմա մենք ինչ նոր լծակներ ենք դնելու այդ ուրեմն թալանը պահպանելու համար թալանի աշխարհը։ Այս սահմանադրությունը բացարձակ այդպիսին է, ինչ մեր երկրին որպես թալանի համակարգ թելադրվել է, որտեղ մենք գիտեք պապուասների վիճակում ենք, մենք ոչ մի օրենք ինքներս չենք գրել մեր երկրում, մի տող չենք գրել, դուք չեք կարող մեր օրենքներում եւ սահմանադրություններում ցույց տալ մի տող, որը կարող ենք ասել արտադրված է Հայաստանում, ոչ, բարի քերիները համաշխարհային թալանի համակարգը ստեղծած մեզ բացատրում են, որ այսպիսի կետեր պետք է լինեն, որ հեշտ լինի թալանը, թե դեր չալանչիները հեշտ թալանեն Հայաստանը, թե մենք կարողանանք մերը տանել։ Դրա համար մենք շարունակելու ենք ըստ այդ սահմանադրության, մեր ուրեմն եթե որևէ մեկը ցանկաց փորձի այս երկրի մեր թալանը դադարեցնել, ասենք թե ասել այդ ցանցերը, էլեկտրոցանցերը, այդ գազամուխները, այդ ջուրը, այդ մյուսը այդ ուր եք տանում, եւ որոշենք դատի տալ, կպարզի որ պետք է գնանք Նյու Յորքի դատարան, Լոնդոնի դատարան եւ այլը, այստեղ ոչինչ լուծակ չեն կարող։ Եթե մենք ասենք, այդ ընդդեպը ո՞նց է քթանանում, այդ ի՞նչ օրենքներ են ընդունել, այդ ուր է գնում մեր մոլիբդենը եւ ո՞վ է տանում, էլի բարձրը պետք է գնանք այդ նույն դատարանները, այնտեղ փորձենք պարզել եւ նրանք էլ ինչ որոշումներ են կայացնում, Յուկոսի օրինակով ցույց տվեցին։ Յուկոսը բացարձակ Ռուսաստանը թալանող համակարգերից է։ Մի 100 յուկոս էլ մենք ունենք այստեղ։ Հիմա այդ Յուկոսին ռուսներից մեկը ասում է՝ մի թալանիր, ասում է՝ հետ դուր։ Խլել է Պուտինն է։
Հիմա իրանք ասում են, չէ, Պուտինը ինքը անօրենն է, թալանչի է, վատն է, լավ։ Պատրաստ ենք ընդունել եւ այդ վարկածը։ Բայց ի՞նչն էր խաղարում այդ դատարաններին որոշել, որ այդ փողը պետք է գանձվի, այդ իրենք էլ վեցնեն եւ վերադարձնեն ռուս ժողովրդին այլ եղանակներով։ Այլ ոչ թե ասեմ, յուկոսին պետք է վերադարձվեն այդ նրա թալանած փողերը, որը ռուսական պետությունը այս կամ այն ձևով փորձում է վերադարձնել ինքն իրեն։ Ուրեմն այս համակարգերը տնտեսական ոլորտում, եթե դուք նայեք, սահմանադրության մեջ բոլոր այն կետերը, որ մցված են, հեշտացնում են թալանը Հայաստանում եւ Հայաստանի նկատմամբ։ Ուրեմն արժե համակարգի բնագավառում քայքայել այն բոլոր համակարգերը, որ կարող են դիմադրողնակ լինել եւ դիմադրեն այդ կամքին թալանը այստեղ գործելու եւ այստեղից ստանելու։ Արտաքին կառավարման բոլոր էլեմենտները ավելացվում են։ Մենք ունենք 1000 անկախական ուժեր, ուսակցություններ եւ անհատներ, որ աստվածային բնույթ են կրում։ Նայում ես, տեսնում ես, այս մարդը աստվածը անհասկանալի է, ինքը անկախության կողմնակից է, կռվում է առավոտից իրիգուն, բայց ոչ մի անկախության ներկայացուցիչ չի ասում եվրոպական դատարանը ինչ գործ ունի Հայաստանում։ Ինչի ենք մենք մտել եւ ճակատագիր դրել եվրոպական դատանի։ Նրանք են, որ ընդունեն մի խայտառակ որոշում Ադրբեջանից փաստականների վրա, որտեղ կեղծ սահմանումներ են դրված, այն կեղծիկը, որ տարածել են քաղաքական մեր վերնախավի վրա, մեր քաղաքական վերնախավը սուտ վարկածը Ղարաբաղյան կոնֆլիկտի, նրա բնութագրի եւ այլը, որը հատուկ է սարքված թույլ տալու համար տարածաշրջանը թալանելու, եւ ուրեմն այդ վարկածը վերահաստատում են եւ գրել են մի բան, որ պետք է կոմպենսացնենք։ Ճիշտ է, մեծահոգի են եղել, ասել են հլավոր ուժի մեջ չի, որ վարկյանին պետք լինի, ասենք ուժի մեջ է։ Եթե մենք դա վճարեցինք, մենք պետք է վճարենք Սևանալիճը, մենք պետք է վճարենք Արագածները, պետք է վճարենք ամեն ինչ, որպեսզի կարողանանք այդ գումարը վճարենք։ Եվ մեզ արդեն դա հայտարարված է այդ դատարանի կողմից։ Եվ հարյուրավոր եւ հազարավոր այլ վճիռներ եւ այլն։ Ես նկարագիրը տվեցի սահմանադրության, դա քայքայիչ գործողություն է ընդդեմ Հայաստանի։ Այդ քայքայիչ գործողությունները 25 տարի է կատարվում են, հիմա այսպես անփոփոխ հարված է հասցվում։ Ինչու Հայաստանին անձամ ես ձեզ նոր ասեցի, անպայման Հայաստանը առաջինն է, ինչ որտեղ նախադեպել կետեր կան, դրույթներ կան սահմանադրության մեջ, որ աշխարհում նախադեպել չունեն։ Նոր ես պատմեցի, ուրեմն հզորագույն պետություններից մեկին, մենք որ քննում արտանանում ենք, մի հզորագույն երկրից են խոսում, Ռուսաստան, որը տրիվիալ թալանի է ենթարկվել եւ այսօր էլ ի վիճակի չի պարզագույն հարվածները հետ մղել։ Եվ այդպիսին է վիճակը բոլոր երկրներում, փոքր Վրաստանում, ուրեմն մեծ Հունաստանում ավելի եւ այլ եւ այլ, բոլոր երկրներում նմանատիպ մեխանիզմներ ընդունում են, ուղղակի ըստ հմտությունների տվյալ երկրի, ինչքան են ճապիկ նրա կառույցները, ինչքան են ուրեմն այդ հատվածի տարածի ուզում թողնել երկրում, ինչքան է հանձնել այսպես վերադարձ թալանչիների եւ այլը, դրանից կախված այս կամ այն տարբերակն են։ Հատուկ չի արա Հայաստանի միջակայքը բացարձակապես։ Բոլոր տեղերում դա է գնում, ուղղակի մեզ մոտ առանձնատկու է մի բան։ Էներգետիկա ծնվեց նոր տիպի, եւ մենք ուրեմն ցույց ենք տվել, որ նման վիճակներում ունակ ենք շատ բաներ անելու։ Ես համոզված եմ, որ հիմա կանգնած ենք հենց այդ բանի շեմին, որ շատ բան պետք է անենք, եւ կարծես թե սա փորձ է այդ բանը խախտել։ Կան ներողություն, կետեր համագործակցության նախագծում, որոնք դուք ճիշտ է շատ դրական եք համարում, եւ որ կոնկրետ որ դրույթներն են ավելի մտահոգիչ ցույց տալիս։ Գիտեք, ճիշտ ասած, հարցը երևի թե այնքան էլ ճիշտ չի, մի ուրեմն կտրվածքով։ Բանն այն է, որ փաստաթուղթը ամբողջական բնույթ է կրում։ Օրինակ, եթե ես ձեզ հարց եմ տալիս, ասում եմ, այս կոմբայնը վատ է հնձում, դուք ասում եք, հա, պատճառը նա է, որ գույնը կարմիր է, պետք է կանաչ ներկել, եւ ամբողջ մի փաստաթուղթ եք ստեղծում կոմբայնը կանաչ ներկելու մասին։ Հետո հարցնում եք ինձ, ասենք թե փաստաթղթի մեջ դրական բաներ կան, թե բոլորը բացասական են։ Ես ասում եմ, փաստաթուղթը ամբողջությամբ անհեթեթություն է, որովհետև կոմբայնը նա չի աշխատացնում։ Ավելի ճիշտ աշխատացնում է մարդկանց հնձելու տեսակետից։ Այսօրվա աշխարհի բոլոր սահմանադրությունները դա սահմանություններ են, որը ուղղված են մարդու մեջ մարդուն սպանելու, ոչնչացնելու։ Հայկական սահմանությունը այդ որ առաջարկում է հայկական, ինչ անհետեր բան ասացի, ներողություն, Հայաստանի Հանրապետության առաջարկված սահմանությունը, որը հայկականի հետ ոչ մի կապ չունի, նա ուրեմն դրա այսպես ամենահագեցված ձևն է։ Գիտեք ինչու է այդպեսին եղել։
մեր իշխանություններին վերջի տարիների ընթացքում մի 100 բան են ասել, որ պետք է անցկացնեք։ Իշխանությունը վազել է անցկացնելու, որտեվ այսօր օրինակ տեսա թերթերից մեկը տպագրել էր նայիթ, ինչպես են ապա մոնտաժել։ Պաստորեն հայտարարություն է խոշորագույն հանցագործության մասին։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի հետ համատեղ համակարգերից որ ստեղծել ենք, 3 թալանչիական համակարգ հայտնի են, բայց որ այդպես բացահայտվի, մեկը Նայիրիտն էր, մյուսը ցանցերը, երրորդը Գազպրոմը։ Հիմա այս Նայիրիտի մասին այս բանը հայտարարություն այսօր կա, բայց կարծես թե այսպես անցավ կողքից եւ ոչ մեկը ուշադրություն չդարձրեց։ Բոլոր դեպքերում հետեւյալ իրավիճակն է, որ Հայաստանում հատուկ էներգետիկա է ստեղծվել այդ թավանի համակարգերը ուրեմն խախանելու համար, եւ այսօր այդ բոլոր բաները, որ տպում են, ուղղված է այդ բանը կանգնեցնելու։ Ինչու՞, որովհետեւ ասում եմ, դե համայնության մեջ այն բոլոր կետերը, որով մեր ժողովրդի դիմադրության պատճառով չեղավ իրականացնել թալանը այս կամ ուղղությամբ, ասենք թե ուզեցին սպանել այսինչ պետական կամ հասարակական համակարգը, ասենք սպանել ընտանիքը, ոչնչացնել եկեղեցին եւ այլն, չստացվեց։ Ժողովուրդը վերկացավ, ասեց՝ դուք ով եք, որ մեր եկեղեցուց խոսեք։ Կարող է մեր եկեղեցին 100 ու մի թերություն ունի, բայց մենք ենք դրանից խոսելու, եւ այդ եկեղեցին մեզ համար պետական գործիք է, ինչպես նաեւ ընտանիք, ինչպես նաեւ հասարակական արհավերություններ։ Նրանք այդ բոլորը հիմա վերնագրերը դրանց մցրել են սահմանադրության մեջ, որպեսզի ասեն, չէ, զբաղվելու ենք դրանցով, էլի մեզ հանգած վատը չհամարեք, մեզ պահեք, թույլ տվեք, որ մենք լինենք տնորենը հայաստանյան թալանի, իսկ հետագայում մենք դրանք օրենքներով կլրացնենք։ Եթե դուք նայեք, ուրեմն, այս դիմադրության շարժումները, ոչ թրճկանի, ինչ գիտեմ, սա նա հազար մի բան, այդ ընտանիքի եկեղեցու բանի ուղղությամբ ինչ եղել է, այդ բոլորի առաջի տողերը հիմա, ինչը դիմադրության հետ ոչի աջողի մցրել են այդ համակարգը։ Ես նկատի ունեի, օրինակ կառավարման համակարգի փոխում այնտեղ փոփոխություններ կան համամասնական, որոնք լուրջ փոփոխություններ են, այսինքն դրանց վերաբերյալ ինչ որ կարծիք ունեմ։ Շատ լավ, ունեմ իհարկե, եւ կշարունակեմ այդ կոմբայնի մասին խոսակցությունը։ Ուրեմն կառավարման համակարգը աշխարհում այսօր գործող հետեւյալն է։ Ստեղծում եք կառավարիչների դաս, դրանք կոչվում են պետություն, այսինքն չինովնիկներ, նախարարներ, պատգամավորներ, ոստիկանություն, բանակ, սա կոչվում է պետություն, դա առանցին դաս է։ Մնացած ժողովուրդը կառավարման հետ որևէ կապ չունի, բացի նրանից, որ 5 տարին մեկ նրան պղպճակներով խախում են եւ ասում են, գիտես, եթե փողոս ընտրես, կտարբերվի Պետրոսից, ի՞նչ բանով, ինչպես կարմիր կոմբայնը տարբերվում է կանաչ կոմբայնից։ Նրանց մեջ հսկայական տարբերություն կա։ Նայում ես, տեսնես, սա կարմիր է, սա կանաչ է, բայց երկուսն էլ հնձել չգիտեն։ Եվ այսօրվա կառավարման համակարգերը աշխարհի հենց այդպիսին են։ Հիմա հայկական համակարգը ասում է, վերջ, այս վիճակը ավարտվել է։ Եկել է ի հայտ մարդը, որը շատ բան հասկանում է, եւ որը չի ուզում իր կառավարման իրավունքը հայտնի որևէ մեկին, թեկուզ մի օրով, ուր մնաց 5 տարով։ Ես տալիս եմ Պողոսին, որը մեր նախագահն է, կամ Պետրոսին, որը մեր պատգամավորն է։ Դա պետք է վերացվի։ Հիմա ձևավորվող համակարգերում այն ամենը, ինչը որ ունակ է տվյալ ուղղությամբ մտածել, որոշում կայացնել եւ որոշումը իրականացնել, պետք է նոր տիպի համակարգեր ստեղծել, կառավարմանը մասնակցել, որպիսի հանգած ասածը ձեզ ցնդաբանություն չտրա, որտեւ այն ինչ որ լսում ենք Հայաստանում, դա ցնդաբանություն է, իսկ խելոք մտքերը Վաշինգտոնում, Բրյուսելում ուրիշ խելոք տեղեր են արտասանում, ապա ձեզ ասեմ, Վաշինգտոնից վերջերս ցնդաբաններից մեկը այնտեղի Բժզինսկին վիճակի էր եկել եւ ասում էր, եթե Ամերիկայի առաջնորդությունը ուզում ենք պահպանել, այդ տիպի համակարգեր պետք է ստեղծենք։ Քաղաքական մարդ է եկել աշխարհ, նա մի վարկյանով անգամ չի զիջելու իր կառավարման իրավունքը։ Եթե ելի պահպանեցինք ներկայացական դեմոկրատիայի մեխանիզմները, այսպես կոչված, կամ քաղաքացիական հասարակի կարգի, ելի այսպես կոչված, որ իբր այդ մեխանիզմերով ժողովուրդը մասնակցում է կառավարման, նա չի մասնակցում։ Նրա մոտ պատրանք են ստեղծում, թե իբր ինքը մասնակցում է, իսկ իրականում շարունակում են նրան տանել եւ ոչնչացնել որպես մարդ։ Բայց այդ ամենը եթե կարելի է, եթե ասենք կոմբայնից մի քիչ կտրվել, այնտեղ նախագահի նախագահական ժամկետը պաշտոնավարման թե ավելանում է, բայց իրավունք է տրվում մեկ անգամ ընտրվել։ Տրվում է ընտրողների, ներդրվում է ընտրողների, հա, վիբրշիկների, ընտրիչների։
համակարգ։ Այսինքն դուք դա որպես բարեփոխում չեք դիտարկում։ Թե ձեր համար արդեն էական չի, ինչ կգրված կլինի փաստաթղթում, դուք դիտարկում եք, որ յուրաքանչյուր կառավարման համակարգը Հայաստանը սկզբանե սխալ է։ Ոչ թե Հայաստանը միայն սխալ է, բայց նաև Հայաստանը։ Այսինքն օրենքը կապ չունի ինչ կլինի, յուրաքանչյուր սահմանադրության է դուք դեմ կլինեք համակարգը։ Ուրեմն սահմանադրությունը, եկեք խոսենք սահմանադրության։ Չէ, կոնկրետ եթե կետերի մասին խոսենք, որ ավելի շատ։ Ես կոնկրետ կետերի մասին ձեզ ասացի, որ անիմաստ եմ համարում, որտեղ բոլոր կետերը վերաբերում են այդ նույն բանին։ Հասկանում եք, 1000 բան մենք փոխել ենք սահմանադրությունում այս տարիների ընթացքում։ Ստեղծել ենք սահմանադրություն, հետո փոխել ենք, կյանքում ոչինչ չի փոխվել կամ վատարացել է։ Ուրեմն կամ սահմանադրություն գրողները բացարձակ անհետ մարդիկ են, չեն հասկանում, որ այս կետը եթե փոխեցիր, ոչ մի բան չի փոխվելու։ Թալանը միայն ավելացել է, համաձայն եք ինձ հետ, թե այսինքն չփոխենք, թողենք նույնը, որն է ձեր առաջը։ Անպայման փոխենք, ամբողջությամբ։ Դուք ինձ ասեցիք կոմբայնը մի րոպե մոռանանք, եկեք արդեն մեր նախագահին, եկեք մեր նախագահին առաջարկենք, որ նա կարմիր գույնի բաճկոն հագնի եւ դա կփրկի մեզ թալանից։ Ես ձեզ ասում եմ, բաճկոնի ոչ մի տեսակը, նախագահի ոչ մի փոփոխությունը ոչինչ չի փոխելու, որովհետեւ անգամ եթե պատահաբար փոփոխությունների հետևանքով ազնվագույն մարդ ընտրեցինք, նախագահ, եւ այդ մարդը ուզեցավ դրական բարեփոխումներ կատարել, վաղը նա կանգնելու է փաստի առաջ։ Նրան ասելու են, այս բանը չարեցիր, այս բարկը չես ստանալու։ Այս բանը արեցիր, Ղարաբաղում էս ինչ բանն է ստանալու։ Կամ Լիբանանի հայկական համայնքը կհայտնվի այս վիճակում։ Սա է այսօրվա աշխարհը։ Ուրեմն այն ինչ որ դուք ստեղծում եք, պետք է կարողանա այս կարգի մարտահրավերներին դիմակայել։ Իսկ այդպիսի բանը կա, եթե դուք հանկարծ կառավարում եք ժողովրդի ամբողջականությամբ, եթե ձեր ողջ ժողովուրդը մտածի այդ գործընթացների մեջ, ձեր ներուժը հազարապատիկ մեծանում է եւ դուք կարողանում եք լուծել մեծ քանակով խնդիրներ։ Մանկյարյան, դուք ունեք այս իրավիճակում կոնկրետ մոդել սահմանադրության կամ պետության կառավարման։ Անկասկած, եւ սահմանության, եւ պետության կառավարման, եւ այլն, որովհետեւ ճիշտ ասած ասել իմն է, դա չի լինի, որովհետեւ մեզանում շատ-շատերը մտածում են, շատ դիտարկիր առաջարկներ են անում։ Ես էլ ճիշտ ասած հետևում եմ հետարքիր առաջարկներին, այս անհետությունները, որ մենք անդադար քննարկում ենք, այս կետը մի քիչ փոխենք, մի քիչ ավելի քիչ կճրճրավեր, ներեցեք կոմբայնը, եւ այլն, եւ այլն, այս ամենը մենք քննարկումների հիմնական յուտն է։ Ուրեմն այսպես է, սահմանադրական գործընթացը այսօրվա մարդու համար կարևորագույն մեխանիզմ է իր խնդիրները լուծելու։ Ինչի մասին է խոսքը։ Սահմանադրական գործընթացը, ասացի, ես չասացի սահմանադրությունը։ Ինչ է նշանակում սահմանադրական գործընթաց։ Մարդը անդադար Երուսաղեմի մեջ է, սկյուրիկի նման պատտանումի հապտտվում է, այս արտանանում վազում աշխատանքի էս են, բայց այդ ամենը ինչի համար է եւ ուր է տանում։ Ինքը վերջը ինքը ինչ է դառնում, աշխարհը ուր է գնում, իր երեխայի համար ինչ է թողնելու եւ այլը, ինքը չի հասցնում ոչ մտածել, ոչ կշտադատել, ոչինչ։ Պետք է մի ակնթարթ կանգ առնի եւ այդ բանը անի։ Դա փորձում են անել կրոնները, ասենք փիլիսոփայական դպրոցները, նրանք մի ոպե կանացնում են, ասում են մարդուն արի եկեղեցի եւ աղոթիր, լսիր քարոզ եւ այլը, այդ հարցերի պատասխանը ստացիր։ Բայց կրոնները հիմա չեն կարողանում բավարարեն բոլոր մարդկանց, շատ մարդիկ չեն ստանում այն ամեն ինչ, որ պետք է ստանան կրոններից։ Այն ունիվերսալ լեզուն, որը մարդուն թույլ կտա խոսել այդ բանից, ինքը ինչպեսին պետք է լինի, որտեղ է հասել եւ այլը, դա սահմանադրության լեզուն է։ Եթե մենք սահմանական գործընթաց հասկանում ենք, այսպիսի գործընթաց, երբ որ մենք հավաքվում ենք եւ խոսում նրանից, թե ինչ կյանք ենք ուզում ունենալ, մենք քննարկել ենք այդպիսի հարց։ Դուք լսել եք 5 սահմանություն ենք փոխել բոլոր իրանց բաներով։ Ինչ փոփոխության, ինչ քննարկում է եղել այդ կարգի, ինչպիսի Հայաստան ենք ուզում ունենալ, ինչպիսի մարդ ենք ուզում ունենալ, ինչպիսի աշխարհում ենք ուզում ապրել եւ ինչպիսի հարաբերություններ ունենալ մարդկանց հետ։ Այսպիսի հարցադրումներ ընդհանրապես չկան։ Ես հույս ունեմ, որ այս նոր երևույթները բերելու են այդպիսի սահմանական գործընթացի, այդ բաց եւ անընդհատ քննարկումները լինելու են այն եկեղեցին, որ բոլորի համար է, այդ թվում բոլոր եկեղեցիների, ուրեմն ներկայացիչների համար, որ նրանք կարողանան իրար հետ քննարկել, ով են, ուր են գնում, ինչ են ուզում դինել։ Հասկանալով։
Այսինքն բանը անջալեմ գայդեի ձեր փոխումը եզրակացնել, որ սահմանական փոխությունները կամ բարեփոխումները պետք է առաջանան ուստեղ պահանջը, պետք է առաջանա հասարակության մեջ, եւ իշխանությունը զուտ նախաձեռնողը պետք է լինի հասարակության կողմից առաջադրվող այդ պահանջները։ Դուք գիտեք, անկասկած, բայց հասարակություն բառը ինձ դուք չի գալիս, հիմա իսկ ասեմ ձեզ։ Այս վերջերս 3 կետից լսեցինք նույն այսպես ձևակերպումները։ Մեկը Հռոմի պապն էր, որը ասաց, որ մարդը ահավոր վիճակում է եւ մոտարապես այն նույնն ինչ որ ես ասացի այդ բանով։ Երկրորդը Բարակ Օբաման էր, Քենիայում ասաց, որ ամեն մարդ մի աշխարհ է, մարդը շատ կարեւոր է եւ ամեն ինչ անում մարդու։ Երրորդը մեր սահմանադրությունները, առաջին կետում գրված է, որ ուրեմն մարդն է կարևորը, ամեն ինչ անում մարդու է։ Այդ առաջին կետն է գրված, բոլոր մնացած կետերը մարդուն ոչնչացնելու մասին են։ Հիմա այդպիսին է աշխարհի բոլոր մեխանիզմները, լոզունգները, պաստառները ասում են, բայց մնացածը, օրինակ, մենք տեսնում ենք, ինչպես է մարդու մեջ մարդկայինը ոչնչացվում։ Ինչու մենք չենք դնում այն հարցը, ո՞նց անենք, ինչպես կազմակերպենք կյանքը, որ այդ բանը ուժեղացվի, ամրապնդվի։ Այս խոսակցությունից է սկսվելու հայկական սահմանադրությունը, բայց ոչ թե որպես փաստաթուղթ, այլ որպես գործընթաց, որը պետք է անընդհատ լինի, ոչ թե մի նախագահի որոշումով ստեղծվեց, աշխատեցին եւ ավարտվեց, այլ անընդհատ բան է, ինչպես անընդհատ բան է եկելեցին, որ դուք ամեն օր կարող եք գնալ այնտեղ, ուրեմն ձեր այդ շփումը կարևոր գույն ձեր հոգու համար իրականացնել, նույն աստեղը ձեր նմանների նման այդ բանը անում եք, եւ հետեւաբար եթե այդ գործընթացը սկսվի, ասենք 10 իմաստուն հավաքվել են, խոսակցությունը դրանց է սկսվում։ Իմաստուն մարդիկ են, գիտնականներ են, փիլիսոփաներ են, կրոնի գործիչներ են, այս հարցադրումները արեցին, մենք բոլորս լսեցինք եւ քննարկում ենք։ Իմաստությունը, որ մեր ժողովրդի մեջ է, հսկայական է։ Եվ դուք ինչ որ ասացիք, այդ բոլոր պատվերները եւ բոլոր պատասխանները մենք կստանանք այդ ամբողջից։ Եթե դա կլինի մեր ժողովրդի ստեղծած հարցերը եւ պատասխանները։ Այսինքն հասարակություն բառը ձեր դուր չեկա, նկատել եք ով լինի։ Ես ժողովուրդ բառն եմ, ասեմ այսպես, ես օրգանական բաների կողմնակից եմ։ Հասարակությունը, որ օգտագործում ենք այսօրվա լեքսիկոնի մեջ, ոչ թե այդ բառն է պատը, բառը կարելի է եւ օգտագործել։ Ուղղակի բառերը որոշակի նպատակով են, ես ի նկատի ունեմ այն հասարակությունը, այն քաղաքացիական հասարակությունը, որ այսօր կա, այդտեղի ծնունդը ոչ մի բան է, Թալանի աշխարհի համակարգի մտքերը, այսպես։ Լավ, ես մի հասնել եմ, եթե կարելի է, իսկ անվտանգության այդ համակարգը կառավարության եւ վարչապետի տնօրինության կամ վստահելը այդ կետի մասին ուզեի խոսեիք, մեր երկիրը որքանով է համապատասխան այդ արմուր խորհրդանական ազդեցությունների եւ այդ կառավարության որքանով կոմպետենտ։ Նորից պետք է կներեք ընդհանրական պատասխանը։ Ես ընդհանրական պատասխանում հենց մի բանի համար։ Ես չեմ կարող մտնել մեր դեր կատարվող քաղաքային գործողության ընթացքները ամբրապնդելու գործողության մեջ, այսինքն քննարկելով սահմանադրության կետերը որպես սահմանադրության կետեր, ես դա ճանաչում եմ որպես փաստաթուղթ գործունեություն, որը կարգավորելու է մեր կյանքը, դա մեր կյանքը ոչնչացնելու համար է։ Այսինքն ես կարող եմ ասել մեկ բան, այն համակարգերը դիմադրության, որ հիմա ձևավորվում են այդ բանը դիմակայելու համար, նրա կցնեն եւ անվտանգության համապատասխան համակարգեր, շատ էֆեկտիվ անվտանգության համակարգեր Հայաստան ունեցել է միջպատերազմական եւ պատերազմական տարիներին, հետո կամաց-կամաց ուրեմն այդ բաները կորցրել են կորակները, զուտ մի պատճառով այդ անվտանգության համակարգերը ձևավորել է մեր ժողովուրդը։ Այ, երբ որ ժողովուրդը որպես ամբողջականություն սկսում է գործել, դուք չեք պատկերացնում առաջարկները եւ հնարավորությունները ինչ կարելի է։ Բարո Մանչարյան, եւ ինչ եք կարծում, մեր ժողովրդի ներքին իմաստնությունը, ներուժը, հոգեվոր եւ այլն կկարողանա դեմ կանգնել սահմանադրության, դուք էներգետիկայի մասին խոսեցի, կարող ենք հզոր լինել, որ ոչ ասի։ Ես կարծում եմ այս սահմանական գործընթացը նվեր էր այն իմաստով, որ բավականաչափ ուրեմն էներգետիկա կուտակվել է, որպեսզի ամբողջականացնի ժողովրդին եւ ընդդեմ դրան տանի, բայց մեզ ընդդեմը չի հետաքրքրում։ Ընդդեմն է ոչ Թալանին, ֆանտաստիկ լոզունգ է եւ սահմանադրությունը մտնում է դրա մեջ։ Ոչ թե հիմա ոչ Թալանին է պետք մտցնենք սահմանական, ոչ, ոչ Թալանի մեջ մտնում է այս գործողությունը, որ անվանում են սահմանություն, դա Թալանի գործողությունն է եւ ոչ Թալանի մեջ է մտնում։ Բայց շատ կարեւոր է, որ ձևավորվի այն երկիրը, այդ երկրորդ լոզունգը,
մենք հեկտերը մեր երկրի, մեր երկրի ձևավորումը դրա հետ զուգահեռ պետք է գնա եւ ինձ շատ ուրախացնում է որ այդ քննարկումները հիմա ընթանում են։ Այսինքն հույս փայփայում եք, որ կարողանանք դեմ։ Հույս չէ, ես համոզված եմ, որ դա է լինելու հիմնական գործընթացը, իսկ ինչ վերաբերում է այդ մյուսներին, ովքեր հույս ունեն պահպանեն ուրեմն այս գործող համակարգը, կարող եմ ասել, որ սխալվում են եւ այդ հույսերը իրենց տակ որևէ հիմք չունեն։ Նրանք գնում են հակառակ համաշխարհային գործընթացներ։ Մարջելյան առանձին քննարկություն։ Շնորհակալություն։